Մուկն օրերը քարչ էր անում, ասեղ թելը չէր իմանում, ոչ ճաշ եփել, գիտեր կարգի, ոչ տուն գալ ժամանակին, ամբողջ օրը պարապնաստում, անկյուններն էր մեկ հոտոտում, սնդուկներն էր մեկ ման գալիս, խաճուճներն էր իրար տալիս, խրզում բրին ծոր են ծավար, ինչ պահված էր ծմբրան համար, բան չեր թողնում ակլորին խաճ տունը մենոր գարի վեր կուկուրիկու մկնիկ վերկած ծոր են աղա և կուժար կնաջարի մկնիկ վերկած շորը սկարի մկնիկ վերկած կարակարի ես չեմ եկեք կեզ մոցարա այդ բոլորդ ինքըտ արա թունա մուսիտ թուցեր գեղին ձեր մակների ամբողցեղին ագնորն է լավ միարավա կուկուրիկու յուր է կալու շատանք յուր է ինչ լապանկա Սեղանի կթխը եմ լավ կարկանդակ կուկուրիկու Վայ ամբանի, վայ ամբորդի Մուկը մի կերպ թոնիր վարեց Խմոր արեց, գնդես յարեց Թոնդրի վրա հենց կրացավ Ոնց պատահեց, էլ չի մացավ գրխի վրա մեջը պարվեց, թոնդրի մեջ այնպես կանձվեց, սիրուն ու ծունացավ գնաց, նախքին տեսքի ման չը մնաց, հողն իմ գրխին իմ չեմ տարը, իմ իմ կոչն է թոնիր վարը, տգեղ տեսնի ինձ ակլոր, գնախատի ամբողջ օրը լավ է փախչեմ ես ակլորից ակլորը երբ գործից եկավ շատ ման եկավ մուկը չկար ինձ մկնիկը այդ օրվանից հողը փորը մեջներ մտե ծավծավում էր բախն էր գալի ու բոլորից հույս էր տալի տեղն է նրանց ով չաշխատի նա կմնա միշտապատիր ու սևերես մեր սույ մկնիկի պես միշտապատիր ու սևերես մեր սույ մկնիկի պես վարդ